Ողջույն։ Մի քանի օր է ինչ դադարել են ադրբեջանական ինտենսիվ կրակոցները, որ հատկապես թեժացան Բրյուսելում Հայաստան Միացյալ Նահանգների Եվրամիության հանդիպումից առաջ եւ շարունակվեցին նաեւ այդ հանդիպումից հետո ներքին Խնձորեսկի հատվածում էր վերջին հրաձգությունը, որը ըստ ազգային անվտանգության ծառայության հաղորդած տեղեկատվությամբ այսպես է սկսվել Հայաստան զինծառայողները փորձել են հատել պետական սահմանը վերադարձնել հոտը այդ կերպ խախտելով սահմանապատ ծառայություն կրելու կանոնները, որը անզգուշությամբ պատճառել է ըստ ԱԱՀ-ի էական վնաս։ Այդ հատվածում սկսվել է անհարկի հրաձգություն, վտանգի է ենթարկվել մարդկանց կյանքը, առողջությունը, քրեական վարույթ է նախաձեռնվել։ Օրեր առաջ Տավուշի հատվածում ադրբեջանական անկանոն կրակոցներից էլ վնասվել էր գյուղացիների գույքը, տուն, ավտոմեքենա։ Սահմանային այս լարումները համընկան ոչ միայն Բրյուսելի թեմայի հետ, այլև սահմանազատման թեմայի ակտիվացման անհապաղ 4 գյուղ Ադրբեջանին հանձնելու պահանջի, վարչապետի սահմանագծումից խուսափելու պարագայում պատերազմի հավանականության մասին պնդման, հայ-ռուսական և հայ-ադրբեջանական հարաբերություններում սրացումների դրսևորումների հետ։ Ինչ նպատակ ունեն ադրբեջանական այս կրակահերթերը, արդյոք գործունենք պատերազմի սպառնալիքի տրամաբանության հետ, թե զուտ լոկալ միջադեպեր են և ավելի մեծի վերաճելու պոտենցիալ չունեն, թե օրինակ 4 գյուղից հետ քաշելու պահանջի ռազմական բաղադրիչն են։ Factor TV-ի տաղավարում հրավիրել են քննարկում, որին մասնակցում են Հրաչյա Արզումանյան ազգային անվտանգության ռազմական հարցերով փորձագետ Գարգին Միսկարյանը, ժողովրդավարական հարթակ հիմնադրամի տնօրեն Վարդան Խաչատրյան, Միացյալ Հայաստան կուսակցության փոխնախագահ, և Մեր Բեջանյանը, Հանրապետություն կուսակցության ներկայացուցիչ։ Պարոն Խաչատրյան, ինչով եք պայմանավորում վերջին սրացումները, ինչպես նշեցի, մի քանի համատեքստեր գոյություն ունեն։ Ճիշտն ասենք, ես որևէ կերպ չեմ կիսում այն կարծիքը, որը տարածված է շատ մեր հասարակության մեջ, որ Ադրբեջանը կարող է սկսել պատերազմ։ Այդպիսի բան գոյություն չունի, Ադրբեջանը այդպիսի ավտոնոմիա չունի, այդպիսի որոշում անձամբ ինքը չի կարող կայացնել, որովհետև ինքը որպես այդպիսին հանդիսանում է գոյություն ունեցող ծրագրի հատված, այսպես կոչված մեր Թուրան ծրագրի հատված, որը պետք է լինի կառավարելի, հակառակ դեպքում նա չի կարող ընդհանրապես գոյություն էլ ունենալ իրեն այսօրվա կարգավիճակով։ Այո, եթե մտահոգություն, ապա մտահոգություն իսկապես նրա հետ կապված, որ տարածաշրջանը հրկիզվում է, այսինքն մեզնից ավելի հարավընթանում է դաժան, թեժ պատերազմ, և այդ պայմաններում, ասենք, Իրանի դեսպանատանը հասցված հարվածը մի քիչ մտածում էի սկզբից, որ ձգելով, բայց այնուամենայնիվ հետո համոզվեցի, որ այնուամենայնիվ դա անալիտիկայի հետևանք է, ամերիկյան լուրջ վերլուծաբաններ պնդում են, որ դա Ամերիկայի հետ չէր կարող համաձայնեցված լինել, որովհետև Ամերիկան թեմ է կամայական այդպիսի սրացման զարգացումների, որոնք կարող են խախտել ընտրական տարին, երբ որ պետք է ընդհանա ընտրություն, որը բավականին լուրջ ընտրություն է, կամ-կամի հարց է դրված, ինչպես բոլորս գիտենք, և այդ պայմաններում փաստորեն հասցված այդպիսի հարվածը հնարավոր է և իր մեջ վտանգ պարունակի այն տեսակետից, որ պարսկական զին ուժը ստիպված լինեն տեղափոխել հարավ, և այստեղ Ադրբեջանին ուղղակի հրաման տրվի և հնարավորություն հարցակվել այդ այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի խնդիրը լուծելու համար։ 4 գյուղերի թեման, 4 գյուղերի թեման, որպես այդպիսին այլ ռազմավարության շրջանակում է այնտեղ դիտարկվում, որ հնարավոր է հետագա գործողությունների տեսակետից դա էական նշանակություն ունենա որպես ռազմավարական ճանապարհների խախտում և այդ ճանապարհների վերահսկողության հանձնում հակառակորդին։ Այսինքն պետություն չմոռանանք, էլ պետություններ են, այս բանը լավ հիշենք, որոնք իրենց պետական քաղաքականությունը մինչև վերջ լցրել են հայացյացությամբ, և Հայաստանին
հանդեպ թշնամական գործողությունների տրամաբանության։ Լսենք Թուրքիան եւ Ադրբեջանը։ Կվերադառնանք պան Խաչատրյան, այ դուք ինչով եք պայմանավորում պարոն Բաջանյան նման սրացումները, մի քանի համատեքստեր ստեցյան գոյություն ունեն, դուք որ տեսակետի գրող եք։ Տեսեք, առասարակ այս ողջ շրջանում նորանկախ պատմության մեջ մենք տեսնենք տարբեր դրվագներ, տարբեր պատճառներով սրացումների։ Գոնե այս փուլում ես համար ակնհայտ է, որ Ադրբեջանը չի գործում իր մտքով, Ադրբեջանը գործում է ռուսական դերթմամբ, եւ նույն ապրիլի 5-ի հանդիպումը պիտի առաջացնի դժգոհություն, եւ եթե կուզեք, հենց այդ սրացումները իրենք շատ ավելի շատ մեծ ճոխ են ներկայացում, քանց թե իրականում տեղի ունենում, դրա նպատակը արդեն մտնում ենք հիբիդային պատերազմի էլեմենտներ, ներսում դժգոհություն արտասնելու նպատակով, եւ Բայց ինչ շահունի Ռուսաստանը դրդել Ադրբեջանին հարձակվել Հայաստանի վրա, հիմա կամ ապագա։ Դե գալիս ենք արդեն 2020 թվական, գալիս ենք պատերազմ, գալիս ենք նոյեմբերի 9-ի 9-րդ կետ, Ռուսաստանի դաշնությունը ցավոք սրտի։ Այսօր Ռուսաստանի դաշնության Ադրբեջանի եւ Թուրքիայի շահերը համընկնում են։ Որ հարցում։ Առնվազն Միջանցքի։ Դրա համար Ինչ պետական շահերը։ Դա աշխարհակահաղաղական շահ է։ Պետական շահ չի կարող։ Եթե ասում ենք աշխարհակահաղաղական, աշխարհակահաղաղական դաշտում այսօր ունենք նոր գծվող ճարտարապետություն։ Այսինքն այնինչ ունենք մինչև ռուս-ուկրաինական պատերազմը, այսօր արդեն գոյություն չունի, բայց մենք շատ շեղվենք թեմայից, եթե այդ ռակուրսով ունենք։ Դրա համար կանադառնանք դրան, եթե կանադառնանք, հետո ուղղակի չխանգտենք էլի, ընդհանրապես։ Շատ լավ։ Ուրեմն ինչ շահ ունի Ռուսաստանի դաշնությունը դրդելու Ադրբեջանին։ Ադրբեջանը չի գործում իր շահից ելնելով։ Ադրբեջանը այսօր միայն հիմնական պատճառը չհարցակվելու, մինչ օրս այդ միջանցքը ռազմական ուժով չբացելու, դա արևմուտքից լուրջ լծակներն են, լուրջ ճնշումն է, որը որ գործադրվում է Ադրբեջանի վրա։ Դրան ի հակառակ Ռուսաստանի դաշնությունը ամեն գնով փորձում է գնահատականների թե այդ միջանցքը բացել ստանալու նպատակով, եւ թե Հայաստանի հետ վերելու նպատակով։ Իսկ ինչու լայնածավալի Ադրբեջան չգնաց այս փուլում։ Որտեղ Ադրբեջանը ինչքան էլ դրդում արտաքինից դրդում ունենա, Ադրբեջանը շատ լավ հասկանում է, որ լայնածավալ պատերազմը չի մարսի։ Ինչքան էլ մեր հասարակության մեջ, մեր քաղաքական դաշտում կա այդ տարածված մտայնությունը, որ արևմուտքը չի կիրառում ոչ մի լծակ, ինչ էլ անենք մարսեն, տեսակ եկան հաստան ջերմուկ ինչ արեցին, իրականում այդպես չէ։ Իրականում Ադրբեջանը շատ լավ հասկանում է, որ լայնածավալ պատերազմի գնալու դեպքում ինքը շատ մեծ պատժամիջոցների տակ է ընկնել եւ դետակից դուրս չի գա։ Շնորհակալ եմ, ապան Իսկարյան, դուք ինչով եք պայմանավորում այս փուլում այս սահմանային սրացումները, մի քանի իրադարձություններ իրար հաջորդեցին, թե Բրյուսելի հանդիպումներ, թե այսինքն Հայաստան արևմուտք գործակցության խորհրդման առնչվող համաձայնությունների կացումը, եւ ի դեպ Ադրբեջանի նախագահ չէր էլ թաքցնում Բլինքենի հետ հեռախոսազրույցում, որ իր նպատակը չեղարկելն էր այդ հանդիպումը, բայց քանի որ չի չեղարկվել, դա կբերի սրացումներ։ Նման տոնանությամբ էր հանդես գալիս, խնդրեմ։ Ես կարծում եմ մեծապես պայմանավորված էր ապրիլի 5-ի այդ հանդիպմամբ, ինչի մեջ է Ադրբեջանը տեսնում վտանգը Հայաստանի որպես ինքնիշխան պետություն կայանալու մեջ։ Այսինքն Ադրբեջանին երկարաժամկետ կտրվածքով հետաքրքիր է Հայաստանը որպես կառավարելի թշնամի, այսպես ասած, իր ներքին լսարանին սնելու եւ կառավարելու պահելու համար արտաքին վտանգները մատնացույց անելով, մյուս կողմից Հայաստանի գոյությունը նաեւ Ադրբեջանի գոյության գրավականն է, որովհետեւ եթե Հայաստանը չլինի, Ադրբեջանը որպես գործոն կդադարի ունենալ այն դերը, որը հիմա ունի Թուրքիայի եւ Ռուսաստանի համար, այստեղ, բայց միևնույն ժամանակ հասկանում ենք, որ Հայաստանի գոյությունը վտանգում է այսինքն կայացած հայկական պետության գոյությունը վտանգում է Ադրբեջանին որպես օրինակելի պետություն, հա, հեռանկարում
որտեղ ժողովրդավար հասարակության հետ ինտեգրացիան եւ ժողովրդավարական ինստիտուտների կայացումը միանշանակ կբերեն Հայաստանի թե անվտանգային միջավայրի ուժեղացման, թե տնտեսության զարգացման, թե սոցիալ-մշակութային զարգացման առումով ու դա Ադրբեջանի համար ներքին կայունությունը պահելու, կառավարելի պահելու համար այդ կլանի Ադրբեջան ասելով հասկանում ենք Իլհամ Ալիևի իշխանությունը, հա? Այդ կլանի համար մենք ռիսկային ենք դառնում։ Դրա համար իրենք ամեն ինչ անում են դա փչացնելու կամ դա թույլ չտալու համար տարբեր միջոցներով, տարբեր մեթոդներով, սպառնալիքներով, կրակոցներով, հայտարարություններով, հողորտանքներով։ Միևնույն ժամանակ, ինչպես ասացի, մանովրում են նաև Թուրքիա և Ռուսաստանի միջև, օգտագործելով մեր գործոնը։ Այդ պարոն Միսկան, դուք ինչով եք պայմանավորում այն փաստը, որ Միացյալ Նահանգներ Եվրամիություն որոշում կայացրեցին ըստ էության կազմակերպել աննախադեպ իր ձևաչափով հանդիպում Հայաստանի հետ, որի նպատակը դիմակայունության բարձրացումն է, նաև տնտեսական կարողությունների մեծացումը։ Ինչու արևմուտքը, որը նախկինում մեր հասարակության կողմից մեղադրվում էր երկու կողմերին կոչանելու մեջ, որ այսպես որևէ մեկի կողմ չբռնեն, հա, գոնե հրապարակային, հիմա մեղադրվում է Ադրբեջանի կողմից հայամետության մեջ։ Նայեք, եթե 18 թվականի իրադարձություններին հաջորդեր Հայաստանի իրապես ժողովրդավարացման պրոցեսները, այդ աջակցությունը արևմուտքից կլիներ ավելի վաղ եւ գուցե նաեւ պատերազմն էլ չլիներ, բայց ունենք այն ինչ ունենք եւ ես կարծում եմ արևմուտքը կրիտիկական է գնահատել իրավիճակը մեր տարածաշրջանում եւ գնահատել է որպես գործընկեր թեկուզ ռիսկային, բայց աջակցել Հայաստանին այն հույսով, որ մենք կարդարացնենք այդ սպասումները եւ չենք հրաժարվի դեմոկրատական պետություն սարքելու մեր նպատակներից, հակառակ պարագայում իրենք կորցնելով Հայաստանը մեր տարածաշրջանում շատ արագ կորցնեն նաև Վրաստանը եւ դրանով ըստ էության Եվրոպայի սահմանները շատ մեծ տարածք հետ կգնան, հա, այսինքն աշխարհագրորեն Եվրոպան կնահանջի ըստ տարածաշրջանից, այսինքն արժեբանական առումով, ռազմավարական առումով, տնտեսական առումով, բոլոր առումներով, թեկուզ ռիսկային, բայց Հայաստանի վրա հենվելը իրենց ավելի ձեռնտու է, քան հրաժարվելը Հայաստանին օգնելուց եւ Հայաստանը ու Հայաստանի հետ նաեւ մեր տարածաշրջանը կորցնելը։ Շատ լավ, պարոն Արզումանյան, չենք խտացնում գույները, երբ որ Ադրբեջանի հետ միասին նաև ձերքետ, այսպես Ռուսաստանին են մեղադրանք տեր ուղվում։ Ես վստահ եմ, պարոն Խաչատրյան, քիչ անց կհերքի այն թեզը, որը հենց հիմա դուք կհնչեցնեք։ Հա, ես կհնչեցնեմ, ոչ թե կհնչեցնեմ, ուղղակի կոնստատացնեմ իրականությունը, որ առաջինը կսկսեմ վերջից, որ ես 5-ի ապրիլի 5-ի սադրանքը ունի երկու շերտ, առաջին շերտը ճակետներով այնա, որ Բրյուսելում պիտի տեղի ունենա այն հանդիպումը, որ Փարքաստու տեղի ա ունեցել, եւ բոլոր կողմերը, ուժային կենտրոնները եւ Թուրքիան եւ Ռուսաստանը հասկանում են ինչա տեղի ունենում, դրա համար եւ Թուրքիայի ազգործնախարարը եւ Ռուսաստանի ազգործնախարարը շատ մեծ վրդովորումք են հայտարարել, որ Հայաստանը համարձակում են մանկային գնալ, որովհետեւ այս քայլը, եթե վեցենք աշխարհակղական ոլորտում, դա շրջադարձի սկիզբ է եւ Հայաստանը փոխում է իր վեկտորը։ Վարշապետը ասում է, որ վեկտորը չեք փոխելու, բայց այս հանդիպում առաջի քայլն է, որը մեզ հնարավորություն է տալիս սկսել շրջադարձը, որի հետևանքները կլինեն, իմ կարծիքով, հույս ունեմ, շատ ու շատ լավ, որովհետև ի վերջո Հայաստանը կբտնի ճանապարհը, որին կմտնի իր համահարազատ ժողովրդավարական, քաղաքացիական հասարակության, եվրոպական ժողովրդների, պետությունների ընտանիք։ Դա մեր ճանապարհն է, դա մեր քաղաքակրթությունն է, եւ մենք ի վերջո սկսում ենք այդ ճանապարհով գնալ ցավոք սրտի ուշացումով, այդ պիտի սկսենք 2018 թվականին։
Եթե առաջին, երկրորդ շերտը դա աշխարհակահաղաղականն է։ Եթե վերցնում ենք աշխարհակահաղաղական շերտը, այստեղ մենք պիտի հետ դարձակ 2013 թվականը, բայց ավելի շուտ 2020 թվականը, եւ Ռուսաստանը ու Թուրքիան կնքեցին ռազմավարական դաշինք աշխարհակահաղաղական ոլորտում, որ միասին ավտորիտար ճարտարապետության մեջ կիսում են Հարավային Կովկասը։ Եվ այդ մոտեցումը ձևավորվել է 3 գումարած 3 ֆորմատի մեջ, որտեղ Ռուսաստանը, Թուրքիան եւ Իրանը կիսում են փաստորեն Հայաստանի շահերի վրա Հարավային Կովկասը, եւ հայտարել են Հարավային Կովկասի խնդիրները լուծված են, ոչ մեկը չի պիտի մտնի այդ process-ների մեջ։ Բայց հետո պարզվեց Իրանց համազարմանելու չակետներում, որ արևմուտքի ուժային կենտրոններ նույն ձեւի ունենք շահեր Հարավային Կովկասում, եւ իրանք պատրաստ չեն դուրս գալ Հարավային Կովկասից, եւ ասացին նրա մասին հայտարարվեց, որ իրանք պատրաստ են կառուցել Հարավային Կովկասում նոր անվտանգության ճարտարապետություն, նոր համակարգ են կառուցելու, եւ կառուցելու այդ համակարգը նշանակում է, որ սկսում են նոր աշխատանք, որի մասին հայտարարված է քաղաքական ոլորտում, աշխարհակաղակական ասպարեզում, եւ հիմա այդ աշխատանքները սկսել են։ Ուստի մինչև 2020-2023 թվականը Հարավային Կովկասում իշխում էին ավտորիտար երկրներ, ուժային կենտրոնները, որոնորից են կրկնում դաշինք են կնքել, եւ ռուս-թուրքական ազգային շահերը Ռուսաստանի եւ Թուրքիայի համընկել են Հայաստանի տարածքում՝ Հարավային Կովկասում։ 2023 թվականում սկսվել է, 2024 թվականին արդեն հաստատվում է, որ դա արդեն տեղի չի ունենում, արդեն չեն կարողանում այդ համակարգը պահին այնպես ինչ դեցել են։ Ինչու դա ստացվեց, ինչու դա հնարավոր ստացվեց, որովհետև ռուս-թուրքական դաշինքը չկարողացավ հասնել իր նպատակներին, բացել Միջանսկ, ունենալ համակային կապ, որը պետք է Ռուսաստանի ուկրաինական պատերազմը, որին կպատրաստվում է սկսել 2022 թվականին, դա Ռուսաստանի նեոկայսրական քաղաքական նպատակների եւ քաղաքականության մեջ էր։ Ռուսաստանը հիմա զբաղված է ուկրաինական պատերազմով, որը այնպես չգնացել ինքը ոնց պատրաստում է։ Թուրքիան ունի լուրջ խնդիրներ ներքին եւ մերձավոր արևելքում, որտեղ ինքը նույն ձեւի խառնված է ուրիշ խնդիրների մեջ։ Վերջին ընտրությունները Թուրքիայում ապացուցել են, որ Էրդողանը ունի ուրիշ խնդիրներ, Հարավային Կովկասը դառնում է չակետներում երկրորդական։ Իսրայելը, որը նույն ձևի մասնակցում է այդ process-ների մեջ, այդ դաշինքի մեջ 3 գումարած 3, ոչ ուղղակի, բայց մասնակցում է, զինելով Ադրբեջանը, մասնակցելով Արցախի հայության ցեղասպանության շարունակության այդ քաղաքականության մեջ, զբաղված է իր պատերազմով։ Եվ այստեղ համաձայն եմ պարոն Խաչատրյանի հետ, մենք պետք է հասկանանք ի վերջո, որ հայ-ադրբեջանական հարաբերությունները, լոկալ հարաբերությունները այս խաղերի մեջ ճակետներում շատ քիչ դեր են խաղում։ Այդ ամենը տեղի ունենում աշխարհակահաղաղական ասպարեզում։ Դրա համար այստեղ Ադրբեջանի ցանկությունը, մուրազը, երազները կամ Ադրբեջանի շատ երկրորդական տեղ են խաղում։ Հարց կա, պարոն Արզմենյան, կնայեք ընդհատելու համար, ակնհայտ է Հայաստանի եւ Արևմուտքի Միացյալ Նահանգներ ԵՄ-ը հարաբերությունների որոշակի մերձեցումը, հա, հեշտ չեղած ապրիլի 5-ի հանդիպման համաձայնությունը դա այն վկայում, եթե այլ բաներից չխոսենք, կուլիսային ինչ-որ պայմանավորվածություններ եւ եթե մենք ընդունում ենք այն փաստը, որ Ադրբեջան, Ռուսաստան, չգիտեմ այլ ուժեր, եթե կան այստեղ, ձգտում է խափանել այդ մերձեցումը, որպեսզի թույլ չտան արևմուտքի մուտքը այստեղ Հայաստանի միջոցով, ինչպես է խափանում այսպիսի կրակոցներով? Դժվար խափանեմ, որովհետև Հայաստանը մինչև հիմա ավելի մեծ կրակոցների դիմակայել։ Այսինքն սա նշանակում է, որ նրանք կամ չեն ուզում խափանել, կամ չեն կարող, կամ էլ գործիքակազ չունեն, կամ էլ դեռ Հայաստանը չի շարժվում արևմուտք, այդ պատճառով գործիքակազ չի կարող։ Ես ուղղակի չվիճացրի Ռոբերտ, ես դրանով եմ ուզում վերջացնել։ Փաստորեն ստացել եմ վիճակ, երբ Ադրբեջանը չի կարող անցնել լայնածավալ ռազմական գործողությունների, որտեղ հնարավորություն չունի ռազմական, ես չունի դաշնակիցներ, որ իրենք աջակցեն այդ գործողությունների մեջ։ Այդ վիճակում Ռուսաստանը եւ Թուրքիան սովոր են եւ աշխատում են միայն ռազմական ուժով, փաստորեն մեր ճարածաշրջանում ոչ Ռուսաստանը, ոչ Թուրքիան, ոչ Ադրբեջանը հնարավորություն չունեն լայնածավալ ռազմական գործողություն։ Իրանց մասերը փոքր իրեգուլար հիբրիդային պատերազմի մեթոդների մեջ պրովոկացիաներ, սադրանքներ կազմակերպել, որտեղ լայնի համար պատրաստ չեն եւ չեն կարողանալ իրոք։ Եվ իրանք օգտագործում են այն հնարավորությունները, որ ունեն։ Ռուսաստանը եւ Թուրքիան կուզենային Իսրայելի հետ անցնել ուրիշ մեթոդներին, բայց այսօր չկարողացան։
2024 թվականը դա 2020 թվականը չի։ Դրա համար Հայաստանը ստացել է հնարավորություն, որը 2020 թվականին չի ունեցել։ Եվ այստեղ ուղղակի սկսում է նոր աշխատանք։ Պետք է ուղղակի հասկանալ շեշտեր, որ դա միայն Հայաստանի հետ չի կապված։ Հայաստանի համար Իրանը յուրահատուկ ճանապարհ է սկսվում աշխատանք, ռազմավարություն, որը արևմտյան ուժային կենտրոնները հիմա ձևավորում են, բայց նույն ձևի աշխատանք է տանում Վրաստանի հետ։ Ուղղակի այդ երկու աշխարհերկրները տարբեր տեմպերով, տարբեր ճանապարհներով գնալու են այդ ուղղության վրա։ Եվ այստեղ Իլհամ Ալիևը զարմանալիորեն ասաց ճիշտ, ասում է, երբ ասում են իզոլացիայի մեջ են թողում։ Եթե 2020 թվականի Հայաստանն էր իզոլացիայի մեջ, ռազմավարական ժողովրդավարական պետություն ընդունված ճանապարհը, հիմա տարածաշրջանում ստեցվում է մի վիճակ, երբ Ադրբեջանը ավտորիտար, Ադրբեջանը Իլհամ Ալիևի 30 տարի իշխանության մեջ մնում է իզոլացիայի մեջ, տարածաշրջանային որակը, տարածաշրջանային կառուցվածքը փոխվում է, եւ Ադրբեջանն է մտնում իզոլացիայի մեջ, եւ Ադրբեջանը դա պայմանն հասկանում է, ինքը հիմա սպիտակացի լինելու գտնել իր ճանապարհը իր ապագան ռուս-թուրքական դաշինքի մեջ։ Եվ այդտեղ արդեն Ռուսաստանը ու Թուրքիան են որոշելու, Ադրբեջանը լինելու Ռուսաստանի գուբերնիան, թե լինելու Թուրքիայի վիլայատը, երկու կայսրությունների մեջ է մտնում։ Եվ այստեղ խնդիրներ է սկսում Ադրբեջանի համար, իսկ Հայաստանի, Վրաստանի համար հնարավորություն, միայն հնարավորություն գնալ այն ճանապարհով, որը բնական է մեզ համար։ Շնորհակալ եմ, համաձայն եք։ Ինչի է, մենք խոսում ենք բաներից, որոնք ըստ էության աշխարհակաղակականության հետ կապ չունեցող են։ Եթե մենք հայտնվել ենք ուղղակի իզոլացիայի մեջ պատերազմի ժամանակ, ով է իրականացրել այդ իզոլացիան։ Իզոլացիան ոչ իրականացրել Ռուսաստանը։ Իրականացրել է կոնսոլիդացված արևմուտքը, դուք ասում եք կոնսոլիդացված արևմուտքի կարևորագույն երկրների մասն եք խոսում։ Այսինքն Թուրքիան, մենք Թուրքիային դիտում ենք որպես առանձին միավոր, հա, Ռուսաստանի հետ ինչ-որ կապեր կարող է ունենա, ինչ-որ բաներ կարող է անի, շահեր կարող է ունենա, որը ընդհանրապես ՆԱՏՕ-ի հետ կապ չունի, դա զբաղություն չունի։ Հավատացնում եմ ձեզ, ՆԱՏՕ-ի կամայական երկիրը, տեսեք, եվրոպական երկրները, Ֆրանսիան տնտեսապես համեմատաբար ավելի կայուն, քան Թուրքիան, Գերմանիան, ինչ անան կարողանում են ՆԱՏՕ-ի պայմաններում իրենց ուզածով ինչ-որ մի բան անել, թե սպասում են, թե Ամերիկան ինչ կասի։ Ամերիկան ինչ կասի, այն կան այդ մոռացեք այդ ՆԱՏՕ հատկ։ Մոռացեք, այնտեղ գոյություն ունի Ամերիկա, այնտեղ գոյություն ունի Ռուսաստան։ Այսինքն նրանք են պայմանավորում իրենցով, թե ինչ է այդ վիճակը, իրավիճակն ինչ է։ Հիմա երբ որ մենք խոսում ենք այսպես, լավ, մի հատ պատկերացնենք արևմուտքի, այդ կոնսոլիդացված արևմուտքի, որը իրականացնել կարող էր, միակն էր, որ կարող էր իրականացնել Հայաստանի իզոլացիան։ Այդ կոնսոլիդացված է, թե ամերիկան է, այդ որտեղ նորաց։ Եթե հիմա ես ձեզ հարցով պատասխանեմ, եթե որևէ տեղ լրատվամիջոցները զանգվածաբար միևնույն բանը վերցնում եւ տանում են ինֆորմացիան, որը կարող է լինի կեղծ եւ լինի սուտ, դա նշանակում է, որ մենք գործ ունենք երկչախմբի հետ, երկչախումբը առանց դիրիժորի չի լինում։ Այսինքն որ սինա հնչի, որ սինա կարողանա իրականացնել իր հնարավորը։ Մշակութային ձեր ձգտումները շատ գնահատել են, բայց չէ, դա այդպես չի, եւ հիմա մի հատ անդրադառնանք դրան, որ նա այդ նույն արևմուտքի, կոնսոլիդացված արևմուտքի գլխավոր պրոյեկտը այսօր։ Այսօր պատկերացնել, հա, Իսրայելի հարցում հազար ու մի բան են խոսում, բայց այնուամենայնիվ Իսրայելը որպես պատերազմող երկիր ի սկզբանե ստացել է Ամերիկայի օգնությունը։ Այսինքն այն, որ մենք այստեղ խոսում ենք, որ դե արևմուտքը ընդհանրապես դանդաղ է գործում, աստիճանաբար է գործում, այդ աստիճանաբարը կգա մեզտեղ, կհասնի։ Ես հասկացա, ինչի հետ համաձայն չեք, պարոն Արսենյան։ Ես պարզ ասեցի, ինչի հետ համաձայն չեմ։ Այն, ինչը որ նա նշում է որպես Թուրքիա, Ռուսաստան եւ Իրան, դա անթույլատրելի չէ, չէ, նրանք ՆԱՏՕ-ի անդամ է Թուրքիան, ախպեր, դուք Թուրքիան։ Բայց կա 3 պլյուս 3։ Երկայացրեք, որ 3+3-ի մեջ է։ Ինչի մեջ է։ 3+3-ի մեջ։ 3+3-ի մեջ կարան մի, դա ՆԱՏՕ-ն է 3+3-ի մեջ։ ՆԱՏՕ-ի անդամ համագործակցում։ Այսինքն Ռուսաստանն ու ՆԱՏՕ-ն համագործակցում են, Թուրքիան ու ՆԱՏՕ-ն չեն համագործակցում։ Թուրքիան վարելու է ՆԱՏՕ-ի գիծը։ Ուրիշ տարբերակ ՆԱՏՕ-ի երկրները չունեն, ոչ մեկին թույլ տրված չի, որ նրանք վարեն ավտոնոմ քաղաքականություն։ Ադրբեջանին անգամ տրված չի ավտոնոմ քաղաքականություն։ Զանգը Ադրբեջանից պայմանավորված էր նրանով, բայց մենք պայմանավորված ենք, էսի չեք անում։ Դա այդպեսին է։ Ես Ալիևի զանգը, ոչ թե ես մենք բան Ալիևը ինչ որ բաներ մոռացեք, այդպեսի ինչ որ ահազանգ մազանգ հաճեցնել։ Պապեջանյանի լսենք, Պապեջանյանը ունենք Ռուսաստան։ Մի դեպս ավարտեմ նո։ Որտե՞ղ մենք պեյզաժը չհասկացանք, թե ինչ է պեյզաժը։ Այսինքն
mi pah vertsnenk, patkerasnenk vor nu mai et mes turan tsragire. Mes turan tsragire haskanali a vor anstuma Hayastani vrayov, durs a gali Azerbaijan, mtnuma mi chinasiakan yerkerner, durs a galis Pakistan, yev es goyutyun unetsogh mes turana inch papokhutyunneri a ber. Hetsa hima mes turan un tsragire. Mi yope. Թողեք մի հատ խոսեմ, հետո նոր հարցերը կտա, ոչ մի խնդիր չկա. Մեծ Թուրանը ինչի է բերում աշխարհակահաղակական առումով։ Մեծ Թուրանի ընթացքը, այդ ինչը որ փորձում են իրականացնել Զանգեզուրի միջանցքով, Հայաստանի երկրորդայնացմամբ եւ այլն, դա Ադրբեջանի հսկա հաբը կառուցելով մոտ 80 կիլոմետր ամբողջ Կասպի ծովի ափով ուղղակի ամերիկյան սենատորների եւ կոնգրեսմենների մուտքով Ղազախստան, որոնք ուղղակի հայտարարություններ են անում ես մանրամասներին հետևել եմ այդ ամեն ինչին, որ թարգեք ամեն ինչ, լսեք մենք ինչ ենք ասում. Ուրեմն այդ խաբը, որ սարքել ենք Ադրբեջանում, պետք է մտնել, փակել թուրքական, թուրանական, կնեք, Թուրքմենստանի գազի մուտքը Չինաստան, 45 միլիարդ խորանարդ մետր, չինական տնտեսությունը սահելու է ցած։ Գնայք, եթե Միացյալ Նահանգները աջակցում այդ մեծ Թուրան ծրագրին, այսինքն Զանգեզուրի միջանցքին, ինչու էր Բլինքենը, չէ, դուք մի հարց նոր, ինչու էր Բլինքենը ասում աջակցում ենք Հայաստանի խաղաղության խաշմերոգ նախագծին, որը հեջ կապ չունի Զանգեզուրի միջանցքին։ Իսկ ինչ են ասում այսօր եւ անում։ Կա բան, որ ասում են ու անում։ Թե ընդամենը ասում են։ Խափում էր Բլինքենը։ Չէ, երբ որ ասում են, Բլինքենն էլ է խափում, չի Անգելա Մերկելը չասեց, որ մենք խափել ենք, չի Օլանդը չասեց, որ մենք բացահայտ խափել ենք։ Խափեությունն է, խափեություն, որովհետև եկել է իրավիճակը, որը սահմանային է։ Սահմանային իրավիճակում խափությունները դառնում են պարտադիր եւ շատ ավելի մեծ։ Հիմա մյուսը շարունակենք, եթե թույլատրում եք։ Ուղղակի, չէ, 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 շատ կար։ Այո, մի րոպե, մի հարց է, հարցերը կտակ, հետո։ Եկեք մեկ րոպե, պարոն Խաչատրյան, մեկ մի րոպե, ես պահեցի մեկ րոպե։ Այդ ծրագրի իրականացման շրջանակում Պարսկաստանը հայտնվում է մահացու վտանգի առաջ, որովհետեւ Պարսկաստանում ապրում են ադրբեջանցիների ադրբեջանացակում մարդկանց քանակություն ասենք, որոնք վերջին շրջանում իսկապես դրսևորում են վարքագից, որը մտահոգի չէ Պարսկաստանի համար։ Եթե այստեղով անցավ այդ մեծ Թուրան ծրագիրը, Պարսկաստանը հայտնվում է մահացու վտանգի մեջ, որի հետևանքով նա բարբերաբար հայտարարություն է անում, որ փոփոխություններ չլինեն։ Եվ ուրեմն, փոփոխություն։ Մենք պատրաստ ենք ամեն ինչի, եթե փոփոխություններ լինի։ Մյուս կողմը բերեք նայենք Հնդկաստանը, որին մի կողմից Չինաստանը, Չինաստանը իջնում է, իջնում է գազի բացակայության պայմաններում, ճիշտն է ոնց որ Եվրոպան։ Ռուսաստանը, որպես այդպիսին զրկվում է իր հարավային ազդեցությունից եւ վերջապես նրա փափուկ, որով այնը պայթեցնում է, ինչպես իրենք են ասում, եւ ամենակարևորը Հնդկաստանը, որին չեն կարողանում դեռևս մտցնել ընդհանուր տրամաբանության մեջ արևմուտքի, հայտնվում է, ասեմ ինչու, որովհետեւ այստեղ եթե եկավ հասավ թուրանական զորքը, պատերազմը Հնդկաստանի դեմ Պակիստանը հաղթելու է։ Երեք պատերազմներ են եղել, այդ ամենի մեկի ժամանակ նա ծանր կորուստներ ա տվել, մի կերպ վերականգնել է։ Բախաչատյան, հարցեր կան ձեզ։ Հասկացանք, եկեք հարցեր տան, մի րոպե լրացավ։ Տեկտոնիկ, խնդրեմ, պարոն Բեջանյան, տեկտոնիկ փոփոխությունները առաջացնում է։ Խնդրեմ, եւ ես պատկերացնելով, սա է գլխավոր շահը։ Խնդրեմ, պարոն Բեջանյան, ես հասկանալ եմ։ Ի սկզբանե կար ԱՄՆ, հա ձեզ եմ տալիս։ Այն նշեցիք, որ ԱՄՆ կար Ռուսաստան, հետո սկսեցիք այլ գործոններից խոսել, Թուրանից, Հնդկաստանից, Իրանից, այսինքն այդ պետությունները ի վերջո այսօր կան, իրենք կարողանում են ինքնուրույն որոշում կայ Թե աշխարհի երեսի մենակ ԱՄՆ-ն եւ Ռուսաստանն են որոշում կայացնում։ Չէ, ասենք որ այդ մեծ Թուրան ծրագրի պայմաններում այդ պետությունների վտանգվածության աստիճանը կտրուկ բարձրանում է։ Նա ստիպված որոշում կայացնող չէ։ Ստիպված չէ, ոչ որոշում։ Ո՞վ ասաց որ որոշում կայացնող չէ։ Ասում ենք, եթե եկավ, կախվեց այդ վտանգը Հնդկաստանի Ջամու եւ Քաշմիր նահանգների վրա, Հնդկաստանը գնալու է ասի ինչ եք ուզում անեմ։ Եթե եկավ, կախվեց այդ վտանգը Պարսկաստանի վրա, Պարսկաստանի հյուսիսը կարող է պայքի, որովհետև մեծ Ադրբեջան է սարքել։ Այսինքն Պարսկաստանը որպես գործոն գոյություն ունի։ Չէ, բոլորն էլ որպես գործոն գոյություն ունեն, ուղղակի մի պատկերացրեք, որ ՆԱՏՕ-ի անդամները կարող են ներկայացնել որևէ մի բան, որը սեփական պատկերացումների շրջանակ դեմ է գնում ՆԱՏՕ-ն։ Պարոն Բեջանյան, ձեր ասելիքը կարող եք ասել, հետո պարոն Արժանյանը փոխանցեք։ Ընդհանուր առմամբ դեպենք մենք խոսում ենք արևմուտք Ռուսաստան այս տարբերության մեջ, տեսեք տարածաշրջանը խնդիր ունի ուղղվածության։ Դուք առանձնացնում եք Հայաստան-Վրաստան, ինչի՞, որովհետև իշխանությունների ժողովրդավարության աստիճանից ելնելով։ Սակայն ես կասեմ, որ թե Ադրբեջանը նույնպես այս պահին այդ երկընտրանքն ունի Ռուսաստան, թե արևմուտք, որովհետև պարզապես տարբերությունը նրանում է, որ Ալիևը, այստեղ Ալիևի անձն է։ Եթե Ադրբեջանը
եւ ոչ թե Ալիևը ընտրի Արևմուտք, իր վահաջորդը պարտչի թե ով կլինի։ Իսկ պետք է գնա ժողովրդավարական ճանապարհով։ Հայաստանի եւ Վրաստանի դեպքում պատկերը այլ է։ Հետևաբար տարբերությունը հիմնական ինչու՞ն է կայանում, որ մենք ասում ենք ուղղորդել, չէ՞, այդ նույն ռուսական կողմը ասում ենք վեկտոր փոխել, վեկտոր չփոխել։ Մենք ունենք այս թվից, մենք ունենք անվտանգության այդ ողջ գործոնները միասին վերցված Ռուսաստանի կողմից պարտադրվում է, դա իր ձեռագին է, միջտեր արևմուտքի կողմից, եվրոպական միության կողմից առաջարկվում են տարբերակներ, ու այստեղ մենք կողմնորոշման խնդի ունենք, թե մենք ասելու նկատում թե Հայաստանի Հանրապետությունը, թե Վրաստանը, ժողովուրդը, տեսեք, ժողովուրդը կողմնորոշելու ունի իշխանություն ընտրելու առումով, ինչից հետո իշխանությունը արդեն իր պատվիրակված իշխանությունը ինքն է որոշում։ Հայաստանի իշխանությունը ունի, եթե նա գտնվում է այդ մակարդակի վրա։ Հայաստանի իշխանությունը հիմա ինչպեսի հաստատինա ներողություն, հաստատինա գտնվում է, որովհետև որ մակարդակի վրա է գտնվում։ Այդ որոշում կայացնելու իրավունք։ Գիտեք, որ որոշում կայացնելու իրավունք գործընթաց կարող է լինել հնդացած։ Այսինքն 80%-ով եկել ես, հետո իջնում է եւ մեկ էլ հանկարծ այդ իշխանությունը հայտարարում որ համայնությունը պետք է փոխենք, դրա իրավունքը նա չունի։ Մամ Պետրոյանը ավարտում եք արդեն Եթե կան հարցեր, դուք ճիշտ եք, կան հարցեր, որոնք որ պետք է, որոնք որ ենթակա են, չեմ հարակվեի դրելու, որ ուղիղ ժողովրդի կարծիքը ասնելու կարիք կա, բայց կան խնդիրներ, որտեղ որ իշխանությունը պատվիրակված է արդեն իսկ այդ որոշում կայացնել։ Այսինքն պարոն Բաջանյան, ձեր գնահատման վերջին անկայունությունները, սրացումներ եւ այլն սպառնալիքներ, թե Բաքվից երբեմն նաեւ Մոսկվայից որ լսում ենք, դա, այսպես ասենք, Հայաստանի արևմտյան ինտեգրացիայի գործընթացի դեմ է, ճիշտ եմ հասկանում։ Միանշանակ ընդ որում պետք է արձանագրենք, որ ինչքան մենք քայլեր ենք անում դեպի արևմուտք, այդքան այդ վտանգը հայտարարությունների մակարդակից որ կանցնի ավելի վտանգավորիչ գործողությունների, այդքան պակասում է։ Մենք դա պետք է հաշվի առնենք, բայց ավելի ակնառու է դառնում, ունենք այդ մեծ բացթողում ինֆորմացիայի տարածման մասով։ Իսկ այն հիբրիդային պատերազմ ասացի կտորը շատ ուժեղ հարված այսօր, մենք տեսնում ենք ամեն օր, ամեն ուղությամբ այդ նեգատիվ էներգիայի կուտակումը, ինչը միտված է ներքին ինչ-որ բան ստեղծելու, որտեղ այլընտրանքային տարբերակ արտաքին ձևով միջամտությունը այդ միջանցք բացել կլինի, լայնածավալ պատերազմ կլինի, այդ հնարավորությունը սպառվել է, մնացել է տարբերակ ներսից ինչ-որ բան պայթացնելու։ Խնդրեմ, պարոն Արզումանյան, դժվար է կարճ ասել, կփորձեմ ինչքան կարելի է կարճ, բայց որպես կոնստատացիա առած դիսկուսիաները, Թուրքիան միշտ արել է երկկողմանի քաղաքականություն։ Թուրքիան միշտ ունեցել է եւ արևմուտքի հետ կապված սինխրոնիզացված քաղաքականություն եւ իր սեփական։ Թուրքիան Էրդողանի 2022 թվականից եկած իշխանությունից վերականգնում է, փորձում է վերականգնել իր նեոկայսրական ծրագիրները 21 դարում, փանթորական ծրագիրը, նեոասմանական ծրագիրը, պանիսլամական ծրագիրը, երկհատ նեոկայսրական ծրագիրը Թուրքիան փորձում է իրականացնել։ Այդ ռազմավարությունը, գեոռազմավարությունը իրականացնելու համար Թուրքիան հիմա ուժ է պրոյեկցում եւ մինչեւ Աֆրիկա, Լիվիա, Սոմալի, Միրզավոր Արևելք, Կենտրոնական Ասիա, Հարավային Կովկաս, Ռումինիա, Վարդանի կտրեք, ասեք, խոսա, ասեք, դուք ասիք որ ես լսել եմ, չես ուզ Վարդան, ասեք, ես չեմ պատասխանել, շարունակելու եմ։ Շարունակում է պրոյեկցնել ուժ Հարավային Եվրոպա, Ռումինիա, Բուլղարիա, Բալկաններ, դա սեփական Թուրքիայի ծրագրներն են, որը ցեղոնեսացված են արևմուտքի ձևով, ոչ մի ձևով։ Եվ արևմուտքը միշտ դրա մասին ժամանակին խոսում էր, կանգնեցնում էր, այս 400-ը, որը Ռուսաստանից առել են, ասենք, որը լրիվ դուրս էր քաղաքականությունից եւ այլ եւ այլ։ Այս Թուրքիան միշտ եղել է երկերեսանի, այդ երկերեսացիոնը պահում է։ Թուրքիան միշտ իրականացնում է սեփականը, նաեւ լինելով ՆԱՏՕ-ի մեջ, օգտվելով անվտանգային հնարավորություններից, որը տալիս է Եվրոպան եւ ՆԱՏՕ-ն իրան։ Այդ առաջինը։ Այդ ժամանակ մոտավորապես 2007 թվականի Մյունխենյան ելույթից հետո Ռուսաստանը նույն ձևի սկսել է իրականացնել իր նեոկայսրական ծրագիրը՝ վերականգնել սովետական միություն կամ Ռուսաստանի կայսրությունը, որը 2012 թվականին մեզ համար ֆատալ հետևանքեր ունեցել եւ Պուտինը ի վերջո դրել է Ադրբեջանի եւ Թուրքիայի վրա եւ մեծ զենք եկել է դեպի Ադրբեջան մեր դեմ։ Այդ Սերժ Սարգսյանի կատարյալ սխալն է 2013 թվականի երկինքը մի գիշեր փոխեց իր որոշումը Եվրոմիության ճանապարհից, առաջին 2018 թվականը չէ, 13-ն է։
Putin-ը ի վերջո հրապարակորեն հայտարարել է, որ հետ սովետական երկրները որևէ պետական ինքնաիշխանություն չունեն։ Իրանք ոչնչանում, իրանք դառնում են կայսրության մաս։ Ուկրաինան վաճի արգել են որպես ժողովուրդ, իրան ազգային ինքնություն են ասել, որ դու չկաս։ Դա Ռուսաստանի որոշումն էր։ Ռուսաստանը ուզում է վերականգնել իր կայսրությունը, և տեղի ունեցավ, դուք պատմաման եք, պարոն Խաչատրյան, ես համաստեղ նոր բան չկա։ Հա, նորից Ռուսաստանի կայսրությունը և Օսմանյան ճակետներում կայսրությունը երկուսը շատ թուլացած վիճակում նորից կանգեր են դաշինք։ Դա եղել է տեղ 19 դարի վերջում, տեղի ունեցել բոլշևիկ կեմալիստական ժամանակ և ունեցել է տեղ Պուտին Էրդոգանի ժամանակ։ Շահերը համընկել են, որ երկուսն է կարողանան գոյատևեն և պայքարեն, դաշինք են կնքել և նորից հայկական շահերի տեղ։ Ոչ մի նոր բան չկա, բայց այս պրոցեսների մեջ Ռուսաստանը միավորամի հատ, Էրդողանը, Թուրքիա միավորամի հատ, բայց Արևմուտքը որևէ ժամանակ, ոչ մի ժամանակ մի հատ միավոր չի եղել։ Արևմուտքի մշակույթը, եվրոպական մշակույթի բնույթը այնպես է, որ դու չես կարող Արևմուտքը ընկալես որպես մի հատ ուժային կենտրոն։ Արևմուտքում եղել է, կա և կլինեն բազմաթիվ ուժային կենտրոններ։ Այսօր Արևմուտքում ռազմական ոլորտում կա Ամերիկա, Միացյալ Նահանգները, կա Վելիկաբրիտանիան, կա Ֆրանսիան առնվազն, որոնք իրար մեջ չեն կարող հակասություններ գան։ Դրա մասին Վելիկաբրիտանիան, Ֆրանսիան, Ուկրաինան պատերազմում ուզում են աջակցելեն, Միացյալ Նահանգները կանգնել են։ Նույն վիճակը մեզ մոտ ալինել կարող ալինի։ Դրա համար այս խաղերը, որը տեղի են ունենում աշխարհակահաղակական ոլորտում, Թուրքիան ունի հստակ ծրագիր, Ռուսաստանը ունի հստակ ծրագիր, շահերը համընկել են, Արևմուտքը ունի ավելի երկար հստակ ծրագրեր, բայց իրանց մեջ լինում է դիսկուսիա ճակետներում։ Եվ դրա համար այս բարդ վիճակում Հայաստանը հնարավորություն է ստացել դուրս գալ ռուս-թուրքական տոտալ վերահսկողության տակից Հարավային Կովկասը և սկսել ձևավորել իր սեփական քաղաքականությունը և գտնել իր ճանապարհը։ Մինչև Արևմուտքը չէր մեկնել իր ձեռքը ճակետնելու ունենալով ազգային շահեր Հարավային Կովկասում, դա բացառված էր։ Այն, որ այս դաշինքը, ռուս-թուրքական դաշինքը կնքելով ի վերջո իրանք աշխատել են Արևմուտքի շահերի, դա էլ չի նորություն, երբ Հիտլերը հարձակվել է Ռուսաստանի վրա, դա համընկնում էր, ասենք, Արևմուտքի շահերից, բայց դա Հիտլերի որոշումներ է եղել։ Ռուսաստանի և Էրդողանի շահերը, քայլերը, ի վերջո բերել են նրան, որ Արևմուտքը հնարավորություն ունեցել ամրապնդել իր դիրքերը Հարավային Կովկասում։ Այդպես էք ասում են, Արևմուտքը մեզ դարձնում է Բախման գոտի։ Ռուսաստանն էլ է ասում, բաժանարար գծեր են առաջանում, Ադրբեջանին բանի տեղ չեք դնում և այլն։ Ապրեք, որտեղ Ռուսաստանը, Թուրքիան 2020 թվականին ամեն բոլոր խնդիրները լուծել են, ամեն ինչ լուծված է, մնում է ինչ-որ մի միջանցք բացեք, այդ կես տարում կանեք խնդիր չի, Հայաստանը չի տպրտալու, ամեն ինչ կլուծեք, պատերազմը կանգնեցնում եք, հարցերը լուծված են, 2024 թվականին պարզվում է հարցերը լուծված չեն։ Որտև կա համաձայն Իրանի ազգային շահերը, որը չի ուզում այդ պարանը կսած լինի վզին, Իրանի շահերը, Արևմուտքի շահերը համընկել են, և դա շանս է տվել Հայաստանին դուրս գալ այն բռնուցից, որը երկսել է նորից ռուս-թուրքական դաշինքը։ Բայց որ այս ամենը տեղի ունեցել, որտև կայացած է իրականությունը ռուս-թուրքական դաշինքը, դա ինձ համար պարզ է, և Աղդահում այն տեղեկվական կենտրոնը, որը ստեղծված է ռուս-թուրքական ռազմական վերահսկելով Արցախի համար, դա այն իրականության փաստն է, որը ցույց է տալիս այդ ամեն ինչ կառուցվածքը, որ տեղի ունեցել։ Բայց եւ Պուտինը սխալվել ֆատալ իր հաշվարկներում Ուկրաինայում, եւ Էրդողանն արդեն սխալվել, այդ արդեն որոշում է երևում է։ Երեգանի խնդիրները ավելանալու են քուրդերի հետ, որին աջակցում է Միացյալ Նահանգները, Սիրիայի ճարածքում, Աֆրիկայում խնդիրներ լինելու համոզված եմ, եւ հիմնականը երկրի ներքում, որտեղ ներսում, որտեղ Թուրքիայի խնդիրները շատանալով են, շատանալով։ Դա մեզ տալիս է հնարավորություն, որով մենք պարտավոր ենք օգտվել։
Պարոն Իսկարյան, տեսեք, այսպես ասենք, Ռուսաստանի հետ հարաբերությունները խորացնելուն կողմնակից գործիչները Հայաստանի Հանրապետությունում շատ հաճախ օրինակ նշում են, որ ռուսական ռազմականն է, որ Հայաստանի անվտանգության երաշխավորն է, պարոն Լավրովն էլի դեպ օրեր առաջ ասում էր՝ միակ երաշխավորն է, կամ Ռուսաստանի հետ շատ հնարավոր է լեզու գտնել, եթե, այսպես ասենք, կոնֆլիկտային տրամաբանությամբ նրա հետ չառնչվենք, այլ փորձենք շահեր համադրել, կամ, չգիտեմ, օրինակ Ռուսաստանը այնպես չի, որ չի կատարել Հայաստանի նկատմամբ անվտանգային պարտավորություններ, չկա այդպիսի փաստ, որ չի կատարել, սրանք թեզեր են, որ այս օրերին հնչում են։ Տեսեք, ինչ եք մտածում, արդյոք իրադրությունը ճիշտ գնահատված է Ռուսաստանի հետ հարաբերությունում, արդյոք, այսպես ասենք, Հայաստանը հնարավորություններ չի կորցնում ճակերտավոր սառեցման քաղաքականության։ Այդ աշխարհակաղաքականությունը շատ բարդ փող հարաբերությունների ամբողջություն է, այսինքն միտեղ տնտեսական շահեր կան, օրինակ նույն Ռուսաստանի եւ Արևմուտքի մեջ կան տնտեսական շահեր, կան քաղաքական շահեր, կան սոցիալական հետաքրքրություններ, կան կարճաժամկետ շահեր եւ երկարաժամկետ շահեր եւ հետաքրքրություններ, այդպես չի, որ Արևմուտքը Ռուսաստանի հետ ամբողջովին խզել է որևէ տնտեսական հարաբերություն։ Բայց մենք ինչու խզենք։ Ահա, ով է ասում, որ մենք պետք է խզենք։ Այստեղ խնդիր չի գնում Ռուսաստանի հետ թշնամանալու կամ նույնիսկ Ադրբեջանի հետ թշնամանալու։ Գծեք հայ-ռուսական հարաբերությունները ձեր պատկերացրած սխեման, որը վնաս չի հասցնի Հայաստանի անկախությանը եւ ժողովրդավարականը։ Ռուսաստանի վարած աշխարհակաղաքականությունը բազմադարյա մշակույթ ունեցող քաղաքականություն է, որը արդեն ավանդույթի ուժ ունի, 100 տարին մեկ ինչ որ բաներ կրկնվում են, այսինքն այստեղ, բայց միևնույն ժամանակ շատ անկանխատեսելի կարող է լինել Ռուսաստանի վարկագիծը որևէ կրիտիկական վիճակում, այնպես որ ասել, որ կա մի լուծում, որը Հայաստանը կիրառելու դեպքում Ռուսաստանի հետ հարաբերությունները պահելով շատ բարձր մակարդակի վրա արևմուտքի հետ ինտեգրացիոն պրոցեսներ կտանի, չկա այդպիսի լուծում, բայց վստահաբար կարող եմ ասել, որ այս փուլում Ռուսաստանի շահերից է բխում նաև Հայաստանի հետ հարաբերությունները առողջ պահելը, եւ այն, որ մենք այսօր չենք տեսնում, օրինակ գործը հասավ նրան, որ Ալիևը կրակեց, հա, Հայաստանի վրա ապրիլի 5-ի հետ կապված, Ռուսաստանը տարբեր հայտարարություններ արեց, բայց տնտեսական պատժամիջոցների չգնաց, ինչու, որովհետև Հայաստանի ներկայիս կարգավիճակը թույլ է տալիս Ռուսաստանին օգտագործել Հայաստանը որպես պլացդարմ, ու դա գաղտնիք չի, դա ասենք, չգիտեմ, միջ արևելք կամ Եվրոպա նույնիսկ համագործակցության եզրերա թողնում, այստեղ շատ խուճուճ, հա, լավ բառա, եւ բազմաշերտ հարաբերություններ են ու երկարաժամկետ պրոցեսներ են գնում, այնպես չի, որ այս նոր ձևավորվող աշխարհակարգը այդպես մի տարվա մեջ կարելի է գծել ու կանգնեցնել։ Հարցը այն է, թե ուր են տանում տենդենսները։ Կնայեք, այստեղ մի նշում, խնդրում եմ հիշեք, չմոռանաք, տեսեք, Ռուսաստանը հաշվարկելու է, չէ՞, որ եթե Ամերիկայի, ԵՄ-ի աջակցությամբ Հայաստանը դիվերսիֆիկացնում է իր նաև անվտանգային հարաբերությունները Հնդկաստան, Ֆրանսիա, Եվրոպական պետությունները եւ այլը, հիմա էլ ավելացավ էներգետիկ կոմպոնենտը, հիմա էլ նոր շուկաներ գտնելու համար փող են տալիս, տնտեսությունը արդիականացնելու համար փող են տալիս, ուրեմն ռուսական կախվածություններից Հայաստանին դուրս հանելու նպատակ կարող է լինել, այսինքն դա կարող են ընկալել իրենց շահերի դեմ։ Այո, այո, երկարաժամկետ ձեր գործողությունները այս իրավիճակի նպատակ, բայց քանի որ այդ մի լավ հանելուկ կա երեք իմաստունների մասին, բայց եթերում այդքան ժամանակ չծախսենք, հիմա խնդիրը հետևյալն է, այդքանը գիտակցելով հանդերձ, եթե Ռուսաստանը չի անում արմատական քայլեր, այսինքն փորձում է դեռևս քաղաքական, դիվանագիտական, տնտեսական միջոցներով, քայլերով ճնշել Հայաստանին, հույս ունի, որ ինչ որ կերպ կարողանա ապակայունացնել Հայաստանում ունենալ իրեն կամակատար իշխանություն եւ
առանց խնդիրների այդ միջանցքը, որը պարզվում է Ամերիկան Թուրքիայի միջոցով, ուզում է Ռուսաստանի հետ կապող ճանապարհ ունենա այդ միջանցքը բացի եւ այլն, այդ ամեն ինչը Ռուսաստանը շատ լավ գնահատում է եւ այս պահին ես չգիտեմ դա ինչքան կտևի, բայց Ռուսաստանը շահերից է բխում Հայաստանի հետ հարաբերությունները ջերմ պահելը, Հայաստանի հետ հարաբերություններում կտրուկ սառեցման չգնալը, հա, ասենք այդ ՀԱՊԿ-ի հարց կա, ԱՊՀ հարց կա, ԵԱՏՄ-ի հարց կա, եւ գազի հարց կա։ Բայց գնայք այդտեղ էլ արմունքն է Հայաստանն ասելու, եղբայր, դու ոնց որ թե ինստիտուցիոնալ իմաստով չես կտրվում Ռուսաստանից, այո, գալիս ես ապրիլի 5 եւ այլն, բայց ՀԱՊԿ-ից դուրս չես գալիս ԵԱՏՄ-ից։ Ես քեզ ինչու պետք է հզորացնեմ լինելով Ռուսաստանի դաշնակից։ Ես երբ որ խոսում եի ռիսկերի մասին, որ արմունքը գնահատել է, ես դրանք նկատի ունեի, այսինքն իրենք այդ ռիսկերը գնահատել են։ Կսպասեն մի որոշ։ Եվ այո, եւ պատրաստ են դիվերսիֆիկացնել հայկական տնտեսությունը, անվտանգությունը, հետո նոր Հայաստանը կորոշի դուրս է գալիս, թե չէ, եւ իհարկե ես վստահ եմ հայ ժողովրդի գնահատականը կլինի այն, որ մեր շահերից է բխում ավելի խորը ինտեգրացիան եվրոպական շուկայի, եվրոպական ընտանիքի հետ։ Բայց այստեղ կարևոր մի բան կա, որ ես ուզում եմ անպայման նշել, աշխարը, գլոբալ աշխարը բաժանվում է երկու շատ պարզ մասի, հա, ավտորիտար համակարգեր եւ դեմոկրատական համակարգեր, ճամբարներ, հա, այդ հրճակել են Չինաստանը եւ Ամերիկան որպես երկու գերտերություններ, ասել են, որ մեր աշխարհակաղակական արժեբանական մոտեցումների համար աշխարը բավարար է երկու գաղափարախոսությունների կեցության համար, այսինքն իրենք կոնֆրոնտացիայի բախման չեն գնալու։ Էլ մնացածը զուտ հիմա այդ բաժանման գիծն է, հա, որոշվում մեծ հաշվով։ Այդ բաժանումը չի նշանակում երկաթե պատ եւ երկու կողմերը էլ իրար հետ չեն շփվելու։ Վաղ թե ուշ Ռուսաստանում էլ իշխանապողություն է լինելու, որևէ իշխանություն է լինելու, եւ անկախ նրանից, թե ինքը ինչպիսին կլինի, օգտագործելու է այն հնարավորությունը, որպիսի օգտվի արևմուտքի տեխնոլոգիաներից եւ շուկաներից, եւ դա բխելու է ռուս ժողովրդի շահերից։ Այստեղ կարևոր է հասկանալ, որ մենք գտնվում ենք այդ տեկտոնիկ շարժումների կենտրոնում։ Կարող ենք ընտրություն չկատարել։ Չենք կարող, որովհետև ընտրություն չկատարելը ինքնասպանության հավասար է։ Այսինքն դու չես որոշում։ Մենք կարող ենք ընտրություն կատարել, վատ ընտրություն կատարել կամ լավ, կամ վատ կամ ավելի վատ, բայց ընտրություն չկատարել չենք կարող, որովհետև եթե մենք չընտրենք, մեզ չեն հարցնելու, մեր փոխարեն որոշելու են ուրիշները։ Դրա համար ավելի լավ է մեր շահերը մենք գիտակցենք որպես պետություն, հասարակություն, եւ ուղղորդ առաջնորդվենք մեր շահերը։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան, բայց խնդրում եմ եկեք թեմայի մեջ մնանք, Քաշմիրի խնդիրներն չանդրադառնանք։ Ես կաշխատեմ ժամանակը չչարաշահել։ Այո, այո, տեսեք, Հայաստանի առաջ հիմա դրված է աշխարհակաղակական ընտրություն կատարելու խնդիր եւ պահանջներ նույն Ռուսաստան կողմից եւ արևմուտքի կողմից։ Գիտեք, արևմուտքի կողմից այստեղ մեր բոլոր կոլեգաները հայտարարություններ են արվել, հայտարարություններ են լինում, դա այսօր գրոշ չարժեցող բան է։ Այսինքն կոնկրետ ինչ կա ԱՄԱՆ-ում։ Կոնկրետ ինչ կա։ 3 միլիարդ դոլար։ 3 միլիարդ դոլար։ Կոնկրետ ԱՄԱՆ-ի Եվրոդիտոր կանգնած, ով անզեն կանգնած, այսօր ապահովում է անվտանգությունը։ Դա ոչ մի անվտանգություն չէ, այդ դեպքում չէին կրակի։ Լսեք, բան խաչատրյան, նա ձեզ լսում է, որպես այդպեսի։ Ես սուս լսեցի։ Հարցը չես բան խաչատրյան։ Երբ որ խոսքը վերաբերում է Հայաստանին, այո, մենք պետք է հիշենք, որ Ռուսաստանը, դուք ճիշտ եք ասում, ինքը տրադիցիաներ ունի, ելնելով նրանից, որ արդեն հազարամյա պետություն է եւ ունեցել է դիվանագիտություն, ունեցել է, ունի տրադիցիաներ։ Տրադիցիաների առանցքային կրողը հանդիսանում է Գարչակովը, հայրը, ռուսական դիվանագիտության։ Նրա խոսքերն են, եթե Ռուսաստանի գործերը գնում են վատ Կովկասում, Ռուսաստանի գործերը վատ են ընթանում արդեն ամբողջ աշխարհում։ Եթե Ռուսաստանի, տեսեք, եթե Ռուսաստանի գործերը լավ են Կովկասում, այսօր Հայաստանն է Կովկասը ներկայացնում Ռուսաստանի համար, որովհետև հասկանալի է, որ Ադրբեջանը շատ ավելի խորը ազդեցության տակ է Թուրքիայի եւ հետեւաբար ՆԱՏՕ-ի, երբ որ մենք ասում ենք, որ տեսեք, որ նշվեց, որ հա, մենք անում ենք իշխ, Թուրքիան անում է իշխ, Թուրքիան չի կարող բացել այն ամենը, ինչ բացել է միջինասիական երկրներում, սկսած համասարաններից եւ վերջացած ամեն ինչով, դա ֆինանսավորվող մեծ ծրագիր է։ Այդ ծրագիրը իրականացվում է
Եվ մենք պետք է հաշվի առնենք, որ այդ մարդկանց շահերն այդտեղ են, այդ մարդկանց հոգին այդտեղ է։ Արևմուտքը սպասարկում է այդ ծրագիրը, անկախ Թուրքիայի ծրագիրը։ Թուրքիան ի՞նչ է։ Արևմուտքի կողմնորոշմամբ և ձևակերպմամբ Թուրքիան ցանկալի գորիլո է մեր արևելյան սահմանին նստած 800 կիլոանոց։ Եվ պարբերաբար, երբ որ խոսում են, ասենք նույն ամերիկյան հետազոտողները եւ վերլուծաբանները, նշում են, որ Թուրքիան վայրի բանակ է, վայրենիների բանակ է, որպես այդպես թողնենք, Ռուսաստան արևմուտք, պարոն Խաչատրյան, եւ Ռուսաստան արևմուտք, այտենց նայելը այսօր համարում եմ ոչ ճիշտ։ Նախ սկսենք դրանից, որ տեխնոլոգիաները, երբ որ ասում ենք արևմուտքից, տեխնոլոգիաների կարիք կա, այսօր տեխնոլոգիա չկա համարյա, որը սոսկ արևմտյան լինի։ Այդպիսի բան էլ գոյություն չունի, բայց երբ որ մենք խոսում ենք Ռուսաստան արևմուտք, հաշվի առնենք, որ Ռուսաստան-Չինաստան ու արևմուտք է, որովհետև Չինաստանը որպես այդպիսին հասկանում է, որ առանց Ռուսաստանի ինքը կործանված է։ Ես բացատրեմ ինչու, որովհետև բոլոր կողմերից, հատկապես արևելաչինական ծովի կողմերից, մուտքը Չինաստան, ամերիկյան ծովային զինուժը ի վիճակի է փակել։ Նա դա շատ լավ գիտի։ Ինչի պայմաններում միլիարդ ու կեսից ավել բնակչությունը պահել, սնուցել, նրանց աշխատանքով ապահովել եւ աղկատացումից փրկել հնարավոր չի։ Դա հնարավոր է մենակ այն պայմաններում, երբ որ Ռուսաստանը ողջ ռեսուրսը կդնի, այսինքն իր ունեցած հացահատիկը, իր ունեցած գազը, իր ունեցած նավթը, այդ ամեն ինչը չինական տնտեսությանը չի թողնի, որ սահից արի։ Ռուսաստանը ինչքան քույլ կտա Հայաստանի եւ արևմուտքի գործակցությունը։ Եռանկյունի է դա, որը միշտ գերակա եռանկյունի է եղել։ Իմ հարցը Ռուսաստան եւ Ամերիկա։ Խնդրում եմ, ո՞րն է հարցը։ Ասում եմ, Ռուսաստանը ինչքան իր տեսանկյունից կհանդուրժի ձեր ասած ընդհանրապես իր գործերի լակմուսի թուղթ հանդիսացող, հա, լավ են թե վատ են Հարավային Կովկասում գտնվող Հայաստանի տեղաշարժը եւ գործակցության խորացումը արևմուտքի հետ։ Այ մինչեւ որտեղ նրանք, այսպես չեն պատժի, ի՞նչ եք մտածում։ Առայժմ կարող ենք տեսածը ասել, որ այն ինչով կարող էին ցավացնել Հայաստանին, որևէ բան արված չէ։ Նրանք իհարկե հույս ունեն, որ Հայաստանը այնուամենայնիվ չի գնա ծայրահեղ շեղման դեպի արևմուտք, որովհետև արևմուտքը այսօր դրել է խնդիր Ռուսաստանի ոչնչացման։ Շատ լավ պետք է հասկանալ, որ թշնամին, եթե այստեղ ևս ձեռք բերեց պլացդարմ, այսինքն որ Հայաստանը նպաստեց ըստ ամենայնի արևմուտքի ազդեցությանը այստեղ, նախ դա մեր շահերից չի բխելու, նորից եմ կրկնում, որովհետև ՆԱՏՕ-ն են ներկայացնում այդ մարտիկ, երկրորդը, որ Ռուսաստան, Չինաստան, մնացած գոյություն ունեցող աշխարհը շատ հարաբերական վիճակում է։ Այսօր մենք ապրում ենք այն ժամանակ, երբ որ բոլոր փողերը իջնում են։ Այսինքն, չկա այսօր վալյուտա, որը պահպանի իր կայունությունը, այսինքն համաշխարհային տնտեսական ճգնաժամի ընթացքը եւ պատերազմական գործողությունների ծավալումը հանգեցնելու է նրան, որ ծայրահեղ են լինելու որոշումները։ Ծայրահեղ, նորից եմ կրկնում։ Եվ այս տեսակետից մենք պետք է կարողանանք հնարավորինս անել հերրատես քաղաքականությամբ, որպեսզի չհայտնվենք ատամնանիվների մեջ։ Պետք չի դա։ Մեջ չենք ատամնանիվները։ Ատամնանիվները, որը պատերազմը գալու է մտնի բոլոր հնարավոր երկրները, եւ այդ պայմաններում մենք պետք է ունենանք եւ օցի խորագիտություն եւ ռնգեղճորի մորթի, որ դիմանանք։ Շատ հետաքրքիր բազմազանությունը։ Մենք մի ժամ քննարկում ենք անմիջապես, ու քննարկում ենք, թե աշխարհի որ կենտրոնը, որ պետությունը, որ ինչ կանի, ու ոչ մի խոս, թե ինչ անելու Հայաստանի Հանրապետությունը, ինչ ենք արել, ինչ պիտի անենք, այդտեղ ինչ գործոն կա Հայաստանի քաղաքացու անելու, ինչ կա իշխանությունը, ինչ պետք է անի, ընդդիմություն ինչ պետք։ Ոչ մի խոս։ Ինչ ենք տալիս մենք։ Կհասնեմ դրան։ Խնդրեմ։ Համենդեպս ես ու շատի լսում եմ։ Ոչ մի խոս։ Լուսավոր ենք, այսպես պետք է թուլանանք եւ բայց այ հենց ստանանք։ Մենք այսօր լսենք Պարոն Բեջանյանին։ Մի ժամ եթերում ենք, այսօր հանրությունը դիտորդը որ նայում է, մենք ստեղծում ենք տրամադրություն։ Դա շատ կարևոր գործ ունի, երբ որ մենք մի ժամ քննարկում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը անելիք չունի, մենք ստեղծում ենք այն տրամադրությունը, որ ժողովուրդ ջան, թուլացեք եւ հաճույք ստացեք, աշխարհը մեր փոխարեն կորոշի։ Միշտ մենք անելիք ունենք։ Դե
Չես թե չասեցինք մենք, մենք չասեցինք ոչ մեկս, ես ինձ չեմ առանձնացնում դեզանից, մենք ոչ մեկս, այդ թվում պարոն Անանյանին չեմ առանձնացնում, մենք չասեցինք Հայաստանի Հանրապետության անլիքի մասին, բայց մենք խնդիր ունենք մի քանի ուղի։ Դե ուրեմն եկեք հենց այս կետից նաև մենք ամփոփում ենք, հենց այս թեմայով ամփոփենք, խնդրեմ Հայաստանի անելիքները։ Տեսեք, մենք առաջինը երբ որ զուգահեռ անցկացնելով փորձեմ որ օրինակ բերեմ, որ նկարում եք, ասում ենք Թուրքիայի մասին խոսելս Թուրանից ենք խոսում, Ռուսաստանի մասին խոսելս Կասպիից ենք խոսում, այսինքն պետությունները ունեն ծրագրեր, մենք պիտի հասկանանք մենք ուր ենք գնում, մենք ունենանք մեր 20 տարվա 100 տարի առաջված ծրագիրը, ինչը պիտի ընկած լինի դրա հիմքում կրթական համակարգ, գիտություն, տնտեսություն, այս շղթան պիտի կապենք, այս շղթան պիտի կապենք, այսօր եթե մենք ամենաշատը ցանկացած գործողություն անելուց պարզ է, չէ՞, ինչա պետք փողա պետք։ Այսօր եթե մենք ունենք ռեալ առաջարկ մեր տնտեսությունը զարգացնելու համար խոշոր ներդրման, ընդ որում, ինչ ունենք պետք, ինչ են առաջարկում իրանք, տալիս ենք X գումար ու առաջարկում ենք այսքան ծրագիր։ Մենք ինչ ենք առաջարկում, մենք ինչ ծրագրեր, ինչ նախագծեր ունենք, որ դրա դիմաց փող ուզենք։ Արել ենք մենք քայլ։ Վերջի անգամ պետությունը մեր բիզնես ներկայացուցիչների հետ, ինչ որ հանդիպում, ինչ որ ուղղորդում, ինչ, ինչ են կարել, ոչինչ։ Մենք խոսում ենք տնտեսական անվտանգությունից, այդ անվտանգությունը մենակ առաջարկվող ծրագիրը, առաջարկվող գումարով իրականացնելուց մենք չենք կարող ապահովել։ Մենք ինքներս պիտի մշակենք, հասկանանք մեր ունեցածը ինչ, այդ ունեցածը հիմա վրա ինչ կարող ենք ստանալ, այդ նախագիծ դարձած արդեն առաջարկել, այդ դրա դիմաց ուզենք արդեն ֆինանսավորել։ Պարոն Բեջան, տեսեք, Հայաստան ռազմավարական ընտրության հարց այս պայմանությամբ պետք է դրվի, թե չէ, այսինքն ամեն դեպքում այդ հիմնական գործընկերների ընտրությունը, որոնց դու օրինակ գնալու ես առաջարկներով եւ ներդրումների առաջարկներով, հա, եւ ասում են մեր ուժը դնենք, մեր հույսը դնենք մեր վրա, ինձ հետաքրքիր է, եթե դու այսպես առանձնանում ես եւ միայն քո վրա ես հույսը դնում, ով է քեզ զենք վաճառելու, եթե դու այդքան գիտություն ունես, որ ես չի ասում առանձնանանք։ Չէ, ես բան չեմ ասում, զուտ է թեզեր շատ են շրջանառում, այ Հայաստանի ռազմավարական ապագայի վերաբերյալ մենք հիմա հենց այս պահին երկրորդ կետով, երկրորդ կետով ես կարծում եմ Հայաստանի ռազմավարական առումով այդ ընտրություն հետ քայլ արդեն արված չէ, հնարավոր չի անել, ոստեր արված են, մենք արդեն կարողացել ենք Ռուսաստանից գոնե այդ մասով հանրային գիտակցության մեջ արդեն կա այդ գիտակցությունը, որ Ռուսաստանը մեր գործընկերը չէ, ոչ թե նրա համար, որ հայը լավն է, ռուսը վատն է կամ հակառակը, պետական փոխհարաբերությունների մեջ գոյություն են շահեր, կամ կան կամ չկան, արդեն տևական ժամանակի Հայաստանի եւ Ռուսաստանի շահերը չեն ամընկնում, վերջ, պակված է։ Ինչպես դեռ համոզված եք, որ հասարակությունը, այո, հասարակությունը արդեն այդ ընկալման եկել է, ես համոզված եմ դրանում, պետքա պարզը չեն, հա, ընդ որում, եթե մենք ավելի շուտ գանք դրան, մենք գուցե այսքան ծանր գնով չգանք դրան, եթե ապայով, բայց թողեք, չէ, թողեք, թողեք պարոն Խոչտրին, ախր ես շատ ուշադի եմ լսում, ես ձեզ չեմ դիմում, բոլորին նայում եմ, ձեզ եմ նայում այդ թվում, շատ լավ, շատ լավ, ինչ վերաբերում է ռազմավարական, ինչ ենք մենք ակնկալում, մենք տեսնում ենք այսօր Ֆրանսիայի կողմից կոնկրետ հենց հողի վրա եկած զենքեր, ունենք Հնդկաստանի կողմից եկած խմբականակ, ինչ ենք մտածում, եթե մենք վաղը դուրս ենք գալիս այդ հապկից, նույն նշված ՆԱՏՕ անդամ պետություններից, կարողանանք ավելի շատ զենք սերբել, թե չենք կարողանանք, կարծում եմ կարողանանք, վստահ եմ որ կարողանանք, նույն կերպ եթե մենք մտածում ենք գնանք ՆԱՏՕ թե չգնանք ՆԱՏՕ, մենք եթե ՆԱՏՕ-ն Երևանում հայտարարում է որ մեր դռները բաց է, ինչ ունենք մենք մտածում, այդտեղ երկաթրակի տարբերությունը ո՞րն է, եթե մենք տեսնում ենք որ ռուսական կողմը մտնել է դուրը փախչում է ուրիշ կողմ, դուրը չի փախտում, մենք վստահ չենք ուզում մտնել, մենք տեսնում ենք ունենք նոյեմբերի 9-ը որ տեղի ունենում ինչ տեղի ունում Արցախում, մեկ էլ հայտնվում է 9-րդ կետ Հայաստանի Հանրապետության վերաբերյալ, եթե դա այդ կետը ավելացնում մեր ռազմավարական գործընկերը, դրանից հետո ասում ենք հանրային գիտակցության մեջ կա թե չկա, պարզ չի, որ արդեն պարզ աչքերով երևաց այն, ինչ որ կարող են ոմանք քիչ քանակությամբ մարդիկ տեսնել ավելի վաղ ժամանակներում, տնտեսական մասով ասեցի, ռազմավարական մասով ասեցի, բայց շատ կարևոր է, ես ինչքան արդեն մի շաբաթ 10 օր արագ մենք քննարկում ենք անում ամրը բարձր ամբիոնից, չնայած պատմական Հայաստան ու իրական Հայաստան, ժողովուրդ, պատմական Հայաստան ասածը ոչ մեկի հայի մտքից ջնջել հնարավոր չէ, մենք ամեն օր տեսնում ենք այդ արարատը, բիբլիական արարատը, ու մենք ուղղակի չենք կարող դու մռանալ, ու պետք չէ համատության մեջ էլի գալ, որ մեկը մյուսին կվնասի, մեկը մյուսին ինչ-որ խանգարող հանգամանք որպես դիտարկել,
Ավելին ասեմ, ներկայիս Հայաստանը պատմական Հայաստանի տարածքի վրա է։ Ինչպես մենք պիտի հասկանանք, որ մենք այսօր խնդիր ունենք, համար մեկ խնդիր է մեր պատմական Հայաստանի հետ, մեր երազանքի պատմական Հայաստանին հասնելու համար, մենք պետք է ունենք ամուր իրական Հայաստան։ Դեպի որոշությամբ մենք գնում ենք։ Շնորհակալ եմ, պարոն Բեջանյան, շնորհակալ եմ, խնդրեմ, պարոն Միսկարյան, պատմական Հայաստանի հպարտ քաղաքացի Գարեգին Միսկարյան։ Ամենամեծ խնդիրը երևի անվտանգության խնդիրը։ Մենք խոսում ենք Հայաստանի ռազմավարական ընտրության ապագայի մասին, այսինքն արդյոք սա այն հանգուցակետն է, որ Հայաստանը պետք է կողմնորոշվի իր հիմնական գործընկերների, դաշնակիցների, զարգացման վեկտորների ուղղությամբ, թե Հայաստանը պետք է առաջի հերթին ինքնորոշվի ինչ արժեքներով է ուզում ապրել։ Հայաստանի ժողովուրդը պետք է որոշի Հայաստանի հանրապետության մեջ մարդը բարձրագույն արժեք է, թե չէ։ Եթե մենք համարում ենք, որ մարդը բարձրագույն արժեք չէ, օրինակ բարձրագույն արժեքը փողն է ենթադրենք կամ հողնա կամ, չգիտեմ, բնությունա, ցանկացած բան, բայց մարդը չի, մենք ուրիշ պետություն ենք ունենում։ Այսինքն մենք կարանք մարդուն չգնահատելով որպես արժեք եւ չկարևորելով մարդու իր հիմնարար իրավունքները, ոտնահարելով, սահմանափակելով, մենք կգնանք դեպի ավտորիտարիզմ, դա կստեղծի ավելի անարդար միջավայր, ինչպիսին մենք ունեցել ենք 30 տարի, դրանից էլ վատ միջավայր, որտեղ բաց սահմանների դեպքում մարդիկ ոտքով կփախչեն Վրաստան, ընդեղից ծովով լողալով կգնան Եվրոպա, ինչպես Ռուսաստանի մեծահարուստների ընտանիքի անդամներն են, Եվրոպա, Ամերիկա, հա։ Այսինքն, եթե մենք ուզում ենք այս տարածքում պետություն ունենալ, մենք պետք է գնահատենք այստեղ ապրող մարդուն որպես արժեք, իրար, այսինքն, եւ ստեղծենք արդար ու անվտանգ միջավայր։ Այդ անվտանգ միջավայրը եւ դրանից բխող մնացած գործողությունները անելու համար մեզ պետք է ինստիտուտ, ինստիտուտներ։ Երբ որ մենք ասում ենք, մեզ տնտեսությունը պետք է զարգացնել, ներդրումներ, կրթություն, առողջապահություն եւ այլն, այդ բոլորը անելու համար առաջի հերթին պետք է կայացնել քաղաքական ինստիտուտը, այսինքն քաղաքական դաշտը, որպես այդպիսին, որտեղ կայացած եւ գաղափարական կուսակցությունների, ծրագրերի, նպատակների, պայքարի արդյունքում ժողովուրդը կընտրի լավագույն տարբերակը եւ կգնա այդ ճանապարհը։ Դուք խոսեցիք ներքին ընտրությունների եւ այսպես հնարավորությունների մասին, ես նաեւ խոսում եմ արտաքին քաղաքականության մասին, որ իհարկե փոխկապակցված են, բայց ամեն դեպքում հարցեր են առաջադրվում նաեւ այնտեղից։ Արտաքին քաղաքականությունը գրոշ չարժի, եթե դու քո չես կարողանում ներքին քո կայունությունը ապահովել ամենակարևոր կետում՝ քաղաքական անվտանգության հարցում։ Քաղաքական անվտանգությունը դա այն վիճակն է, երբ որ դու ունես մեկից ավելի քաղաքական ուժեր, որոնց մեջ կարող ես ընտրություն կատարել, երբ որ դու ունես մի կուսակցություն կառավարող, որը ունի 70%, չգիտեմ, ներկայացություն պարլամենտում, եւ այդ կուսակցությունն էլ ունի մի լիդեր, որից հետո երկրորդ, երրորդը 46-րդ տեղում են, պայմանական ասած, դու չունես քաղաքական դաշտ։ Հետևաբար խոսել արտաքին հարաբերություններում որևէ ընտրության մասին, մի օրվա մեջ կարա Նիկոլ Փաշինյանը գնա եւ ընտրի հակառակ ճամբարը, ոնց որ Սերժ Սարգսյանը արեց։ Մենք չգիտենք Սերժ Սարգսյանը ինչ հանգամանքներում այդպես որոշում կայացրեց։ Չէ, ինքը ասած 2 տարի ես խնդրում եի Պուտինին, որ մեզ մտցնի մի քիչ ժամանակ, տա։ Դե այդպես ասաց, հա, ինձ էլ է այդպես ասել։ Հետո բայց պարզվեց այդպես չի։ Հաստատ գախտնի հանդիպումներ եք ունենում, հա։ Է, իրականությունը այն է, որ երբ որ դու չունես քաղաքական միավորներ կայացած, մի անձից կախված որոշումները շատ այդ դա հակասում է ժողովրդավարության սկզբունքներին, գաղափարին, նպատակին, արժեքներին, ամեն ինչի։ Երբ որ խոսում ենք, այո, հայ, դե մենք էլ որպես դրակերով, այո, հետ երբ առաջի հերթին եւ ամենակարևոր խնդիրը արտաքին ընտրություն կատարելու հարցում, եթե մենք ստեղ շատ խոսանք, Նիկոլ Փաշինյանը ինչ որոշեց, այդ առնելու չէ, այսինքն մենք լծակ չունենք իրավունք ազդելու, եւ հետեւաբար այստեղի մեր հիմնական խոսակցության բովանդակություն պետք է լինի, ես կարծում եմ, այն հարցերի շուրջ, որտեղ մենք կարող ենք ազդել։
Իսկ մենք կարող ենք ազդել անձամբ մասնակցելով այդ դաշտի կայացմանը, հա, օրինակ։ Վճարելով հարկերն, վստահաբար։ Ա, չէ, դեզ վճար, հա։ Իհարկե, հարկերը վճարելով, այո։ Խնդրեմ, պարոն Խաչատրյան, ամփոփելով առաջադրված հարցը պարոն Բեջանյանի կողմից, այո։ Այսպես Հայաստանի իշխանությունները ես ինչքան հասկանում եմ, որովհետև Հայաստանը, երբ որ մենք ասում ենք, պետությունը տվյալ պահին այդ իշխանությունն է։ Նրանք են իրականացնում։ Նրանք են իրականացնում։ Այս առումով իհարկե արտաքին վեկտորը ես գնահատում եմ շատ կարևոր, եթե ձեր եթերում էլի ունեցել եմ այդ հնարավորությունը ասել, որ Հայաստանը պետք է բարձրացնի մերձավոր արևելյան անվտանգության արխիտեկտոնիկայի հարցը, այսինքն նրա հնարավոր տարբերակը, եւ նորից մի անգամ էլ կրկնեմ, շեշտեմ, որ Հայաստանը դա միակ, ավելի ճիշտ հայերը, դա միակ ուժն են, որոնք ի վիճակի են խոսալ տարածաշրջանի բոլոր երկրների հետ, ուղիղ կարող են խոսալ ամեն երկրի ղեկավարության հետ, որովհետև ունեն այնտեղ հարգված հայկական սփյուռքի մաս։ Անկախ որևէ բանից այդ երկրները մեզ ճանաչում են, գիտեն, եւ ամեն դեպքում այնուամենայնիվ դա իրականացնել իմ խորին համոզմամբ Բեյրութում։ Բեյրութում, որովհետև այդ դեպքում փաստորեն կլինի, որ տարածաշրջանի խնդիրները մենք մեր վրա չենք քաշում, մեր վրա չենք վերցնում անվտանգության խնդիրները, որտեղ մենք զին արտադրություն իսկի չունենք, եւ երբ որ Բեյրութում է, դա նշանակում է, որ դա տարածաշրջանային է, ի վիճակի են այդտեղ մասնակցություն ունենալ շատ-շատեր, որոնց թվում նաեւ խոսք տվող մարդիկ, ինչպիսին էր օրինակ Հռոմի Պապը այսօրվա, որ ինքը պատրաստ էր քրիստոյաների գենոցիդը եւ ուսումնասիրելու եւ այնուամենայնիվ լրատվամիջոցներով այդ ամենը իր հնարավորությունների շրջանակում, ինչպես հասկանում ենք, շատ մեծ են, իսկ ինչ վերաբերում է երկրի մեջ եղած քաղաքականության եւ աշխարհակաղակականությանն էլ անդրադառնալ, աշխարհակաղակականությանը անդրադառնանք, հավատացում եմ ձեզ, ավելի մեծ թիրախ, քան այն ինչը ես նկարագրեցի որպես թուրան ծրագիր, արևմուտքը չի ունենալու, նրա շահերը կապված են լինելու այդ ծրագրի հետ։ Մենք պետք է դա հաշվի առնենք, եւ ես համարում եմ շատ ճշգրիտ, որ մենք պետք է ունենանք ուղղակի կապեր խորքային եւ ստրատեգիական, ինչպես Ռուսաստանի, այնպես Պարսկաստանի եւ Հնդկաստանի հետ, որովհետեւ ապագա աշխարհը միացյալ աշխարհ չի լինելու այլևս։ Միացյալ աշխարհի խնդիրը կարող ենք համարել լուծված, որովհետեւ գնալով բարձրանում է այդ լարվածության աստիճանը եւ խզումները առաջանում են։ Եվ այս ուղղության վրա Հայաստանը ունի շատ մեծ անելիք, ինչպես նաև իր համարումի, միջազգային համարումի բարձրացում է։ Ինչ վերաբերում է ներքինին, մեր իշխանությունները իմ խորին համոզմամբ պետք է հիշեն եւ հասկանան, որ իսկապես մի բան էր, երբ որ նրանք նոր եկել են 80% համարումով հասարակության կողմից սատարված եւ իրականացնեն քիրուրգիական միջամտություններ երկրի ներսում, այդ ժամանակ հասկանալի կլներ։ Հիմա, երբ որ համարումը այդպեսին չի եւ գտնվում է նեգատիվ դինամիկայի մեջ, այդպիսի բաներ չի կարելի անել, ինչպիսին է, ասենք, ակադեմիայի ռեֆորմը։ Ակադեմիան պատկերացնելու առումով ներկայիս եւ կամայական այլ իշխանություն չունի այդ հնարավորությունը պատկերացնել այդ ճշգրիտ ինչ վիրաբուժական միջամտություն անել ակադեմիայում։ Դա շատ ավելի լուրջ հարց է, եւ միևնույն ժամանակ պատասխանատվության այնպիսի աստիճան, որը անվիճելի ազդեցություն հասարակության վրա ունեցող, ինչպիսին ունեցել է այս իշխանությունը գալու սկզբի շրջանում, այդպիսի պայմաններում կարելի է միայն ակադեմիայի խնդիրը դնել։ Բուհական խնդիրը մենք պետք է հիշենք, որ իսկապես դպրոցը, բուհը եւ այլն կրթական աստիճանական հաստատությունները պետք է գտնվեն ուղղակի ճշգրիտ հետազոտության պայմաններում իրականացվող քայլերի շրջանակում, որպեսզի այնտեղ հանգարց մի բան չխախտեն, թե չէս չի նշանակում պատմությունը։ Պատմությունը մենք պատմությունս որ նա ինչ պատմություն, ուրեմն հիշեցնում եմ, պատմությունը դա մեր հիշողությունն է, որևէ մեկի հիշողությունը հանեցիք, նա այդ մարդը այլևս չի, դա կոչվում է դեկապիտացիա, այսինքն ուղեղը ուրեմն մեռած է, որովհետև ոչ միայն անցյալը չի հիշում, ներկան էլ չի հասկանում, ապագայի մասն էլ տեսլական չի կարող ունենալ, որը մոտիկ լինի գոնե ճշմարտությանը։ Դրա համար պատմության հետ կապված բոլոր տեսակ, հա, ես կողմեմ, անձամբ էլ կարող եմ նշել այդ որ խնդիրները մեր պատմությունը շրջանցել է, հա, ունի ժառանգական իներցիոն ինչ-որ խնդիրներ կապված խորհրդային պահանջների հետ, դրանք պետք է վերանայվեն։ Բայց դա այնպիսի խորության հարց է, որ մարդուն կանգնենք, ասենք, ուզում ես ունենաս ուղեղ, թե ոչ։ 1914 թվականին, երբ որ տեղի ունեցավ առաջին համաշխարհային պատերազմը, դրանից հետո
խնդիր դրվեց 28 թիվը մինչև ուսումնասիրություններ արվեցին, որ վերջը ձևակերպեն ինչ էր տեղի ունեցել Եվրոպայի հետ, որ բարեկամներով իրար մորթեցին. Բոլոր երկրների ղեկավարները իրար բարեկամներ էին, դրեցին իրար մորթեցին. Ինչ էր եղել? Այդքան հետազոտությունների արդյունքը եղավ մի բան. Պարզ չի ինչու ամպուտացվել էր Եվրոպայի ուղեղը. Ուղեղը պետք է ամպուտացված։ Հիմա պատմությունը շատ պատկերավոր եք նկարագրում, պարոն Խաչատրյան։ Դե ես ասում եմ, այն ինչ եղել է, ես նույնիսկ բարերն եմ ճշգրիտ արտասանում, թե ինչ հաջորդականությամբ դրված եղել։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ ես հնարավորությունը տալու համար, որովհետև քիչ ունենք այդ հնարավորությունը։ Շնորհակալ եմ, որ եկեք, պարոն Խաչատրյան, պարոն Արզումանյան, կխնդրեմ ձեր ամփոփման խոսքում, այսպես ասենք, Հայաստան ռազմավարական ընտրությունների եւ կողմնորոշումների հարցում նաեւ ադրբեջանական սամանը չշորջանցենք եւ այսպես վերջին իրադրությունները։ Շնորհակալություն պարոն Խաչատրյանի եւ նոյեմբերից քշեշտը, որևէ լուրջ մտածում եւ խոսում ես, որ պետք է պատմությունից հրաժարվես եւ այլը, դա անընդունելի է, դա տենց չի կարող լինի, առանց պատմություն չկա իրականություն եւ չկա ազգան։ Եթե տենց դիսկուրս է ձևավոր, պատմական Հայաստան, իրական Հայաստան եղել են դասագիրքի խնդիրները եւ այլ եւ այլ, այդ պրոցեսը վաղուց ակում է, ես հայտարարություն չունեմ խորհրդային պատմագրությունից անցում կատարել այս պետության պատմագրություն, բայց դա այլ թեմա իրական։ Այդ թեմա չէ, ուղղակի ասում եմ, ասացին շնորհակալություն, որ դրա մասին ասել եք, դա խիստ կարեւոր է, դրա վրա է կառուցվում քաղաքականություն, մշակույթ եւ մնացած, եթե տարանջատում ես, ամեն ինչ փլուզվում է։ Խեղճ Ադրբեջանը 20 տարում 4-ը անգամ այբուբեն փոխես, չգիտի որտեղից է եկել Ալբանիա, Թուրքա, Սկիֆա, չգիտես, մինչև այս չեն կատում, չի կարող իրանց գտնել։ Այսօր հայտարարում է, որ 1000 կիլոմետրով մեզ հաջողվել է Հայաստանի պատմական մայրաքաղաքները, խոսում է Մամեդովան, խոսում է Ակադեմիայի անունից Ադրբեջանի, մեզ հաջողվել է, ասում է, 1000 կիլոմետրով հարավ տանել, այն գեր։ Եթե տենց է հարցը, այդ նշանակում ուրեմն դուք պարզ չէ, էլի գիտնական չեք, դուք հոգեկան հիվանդներ եք։ Մենք ման ենք գալի Դվինի ավերակների վրա ու հանկարծ ինչ որ մեկը ասում է, որ 1000 կիլոմետրով մեզ հաջողվել է տեղափոխել վերջապես Ալիևի ուզածը, մենք կարողացանք անել։ Այս քեզ բանը։ Ցավակցենք նման հայտարարություն։ Եվ դրա դիմաց էս մեր է, էլի որ հա դե բեր։ Հա, բայց պետք է հիշենք, որ ֆիզիկան ասում է, որ տարածությունը կարա ճկվի։ Պարոն Միսկյան միշտ աջակցում է իրավիճակներում։ Խնդրեմ, պարոն Արզումանյան։ Ոլորտը։ Այո, պետությունները ունեն ազգային շահեր։ Այո, պետությունները շարժում են ազգային շահերով։ Եվ այստեղ ուղղակի մենք պիտի հստակ չկտրվենք իրականությունից, մնանք փաստերի մեջ եւ կոնստատացնենք, որ 2020 թվականին Արլայնացավալ ռազմական գործողությունների հետևանքով Ռուսաստանի ազգային շահերը եւ Թուրքիայի ազգային շահերը համընկել են Ադրբեջանի հետ, Իսրայելի հետ, Պակիստանի հետ, ջիհադիստների հետ։ Մենք ստացել ենք պատերազմ, որը շարունակվում է։ Ռուսաստանի ազգային շահերը, Թուրքիայի ազգային շահերը համընկել են։ Իրանք կնքել են Դաշինք, այդ կնքել Դաշինքի կնքման հետևանքով Հայաստանը կորցրել է Արցախը։ Դա փաստ է։ Տեղի ունեցել, որ Ռուսաստանը արել է ընտրություն, երբ 94 թվականին Հայաստանը եղել է ռազմական դաշնակից Ռուսաստանի, 2012 թվականից վիճակը փոխվել է։ Ռուսաստանը իրավունք ունի, փնտրել իր ազգային շահերից ելնելով իր դաշնակիցներին։ Հայաստանը նույնիսկ պարտավոր է հասկանալ, որ Ռուսաստանը եւ Թուրքիան այսօր թշնամիներ են։ Երեք չի եղել, Ռուսաստանը թշնամի չի եղել 94 թվականին, ասենք։ Հիմա թշնամիներ են եւ այս վիճակը շարունակվելու է։ Այս վիճակում, որ շարունակում է, Հայաստանը պարտավոր է գտնի ուրիշ դաշնակիցներ, պարտավոր է վերանայի իր 30 տարվա անցած ճանապարհը։ Եվ այստեղ ինձ համար նույն ձևի շարունակելու պարոն Նիսկարյանի ասած, ինձ համար հասկանալի է, որ այստեղ Հայաստանը պիտի ընտրություն անի, որ ճանապարհով է գնում։ Ինձ համար այդ ճանապարհը պետք է լինի ժողովրդավարական, քաղաքացիական պետություն, ժողովուրդ, մշակույթ։ Իմ կարծիքով Հայաստանը այս ընտրությունը անում է։ Բայց այդ ընտրությունը անելուց բացի, այդ ճանապարհը գնալու համար, ճիշտ է դուք ասել եք, գրթություն եւ մնացած բաղադրիչները, բայց խիստ կարող է հասկանալ, որ այս ամեն ինչը կարող է ասանա, եթե դու լուսում ես անվտանգության խնդրեմը։ Հայաստանը կարող է տեղաշարժանի եւ շարժի նոր ճանապարհի վրա, եթե ինքը կարողանում է ապահովել իր անվտանգությունը։
da partadrume Hayastani kogmis veranayel yev kerkavarapokhel ir anvtangutyan yev pashpanutyan hamakarkh yev veranayelov et chanapara noris piti asem ints hamar aystegh zhoghovortarakan khagakatsyakan hasarakutyun ayl entrank chuni ayn vichakum vor aysor gtnume Hayastana ink karogha lutsi ik dimadrutyan agresiya dimadrutyan problema miayn u miayn ete karotsume քաղաքացական, ժողովրդավարական հասարակույթ, հասարակություն, պետություն, ինստիտուտներ, իշխանություն։ Այդ ճանապարհը իմ կարծիքով ուրիշ ելք չունի։ Եվ գտնելով այս ճանապարհի վրա, Հայաստանը ստանում է բնական դաշնակիցներ ապագայում։ Բնական դաշնակիցները այն երկրներն են, որը ընդունել են նույն ճանապարհը։ Դա Եվրոպայի պետություններն են, դա Ճապոնիան է, դա Հարավային Կորեան է, Ավստրալիան է, Նոր Զելանդիան է։ Մերձավոր Արևելքում ո՞վ է։ Մերձավոր Արևելքում դեմոկրատական։ Մերձավոր Արևելքում ցավոք սրտի Իսրայելն է։ Իրացավն էլ կանոն է։ Հա, Իսրայելն է, մնացած երկրները, Լիբանն էլ լավ կառուցում, բայց հիմա խնդիրներ են սկսվել։ Մենք կարող ենք այդ ճանապարհով գնալ, եւ պարտավոր եք այդ ճանապարհով գնալ։ Եվ անպայման եստեղ նորից համաձայնեմ պարոն Խաչատրյանի հետ, մենք ի վերջո պիտի հիշենք, որ Հայաստանը դա Մերձավոր Արևելքի մասն է, ոչ թե Կովկասի մասն է, բայց Մերձավոր Արևելքի մասն է։ Մեկ միշտ մեր քաղաքականությունը, մեր ապագան, հանցյալը եւ հույս ունեմ ապագան կախված է Մերձավոր Արևելքի ֆունկցիաների հետ։ Պետք է վերականգնենք, գտնենք մեր տեղը եւ դերը Մերձավոր Արևելքում լինելով Եվրոպայի մասը։ Դա բարդ խնդիր է, որովհետև մուկ իրոք կանգնած եք այս գծերի վրա, բայց այդ գծերի վրա գտնելու Հայաստանի ֆունկցիաներն է, Հայաստանի պատմությունն է եւ ապագանը։ Ուղղակի մենք պիտի վերահիշենք, որ մենք ժողովրդավարական քաղաքացական պետություն պիտի կառուցենք, եւ պիտի կառուցենք հիմնելով մեր անվտանգության, մեր ռազմական ուժերի վրա։ Հայկական ապագան պիտի լինի հայակենտրոն, Հայաստանը կենտրոն։ Դու հիմնում ես քեզ վրա, քո հնարավորությունների վրա, եւ ընտրում ես քո ճանապարհը։ Շնորհակալ եմ։ Միայն ուղղությունը իմ կարծիքով կարող ես դու ունենալ այն ապագան, որը իրոք արժանապատի վարկաղային։ Խնդրեմ այդ նախ 1914 թվականին Անտանտի երկրները դիմել են հայ ժողովրդին, եւ սկսվում է այդ դիմումը, այսպես դիմում ենք Մերձավոր Արևելքի լուսակիր ժողովրդին։ Շնորհակալություն, շնորհակալություն հարգելի գործընկերներ, հարգելի հեռուստադիտողներ, Factor TV-ում մենք քննարկում ենք հայ-ադրբեջանական խնդիրները, բայց ոչ միայն այդ, նաև Հայաստանի շփումները Ռուսաստանի արևմուտքի գործընկերների հարևանների հետ, ինչպես նաև այն հավանական ընտրությունները, որ դրված են Հայաստան պետության առաջ այդ շփումների ժամանակ, քննարկման մասնակցում են Հրաչյա Արզումանյանը ազգային անվտանգության ռազմական հարցերով, փորձագետ Գարագին Միսկարյանը ժողովրդավարական հարթակ հիմնադրամի տնօրեն, Մայր Բեջանյանը հարաբերություն կուսակցության ներկայացուցիչ, Վարդան Խաչատրյանը Միացյալ Հայաստան կուսակցության փոխնախագահ, կրկին շնորհակալություն։ Շնորհակալություն նաև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, քննարկման հետևելու համար հաջողություն։